Քննարկվել են Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային հարցերը անվտանգության խորհրդի նիստ Երևանում։ Ադրբեջանը ամրագրում է իր դիրքը որպես անհանդուրժողականության եւ այլատիացության համաշխարհային կենտրոն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Բարբարոսության պուրակ կամ Ալիևի նացիստական դեմքը։ Բաքվում բացված ցուցահանդեսի միջազգային արձագանքները։ Ադրբեջանը մտածված հակադրվում է միջազգային իրավունքին։ Արամ Աբրահամյանի զրույցը ընդդեմ իրավական կամայականության կազմակերպության ղեկավար Լարիսա Ալավերդյանի հետ։ Փակել են Շիրակի մարզպետարանի մուտքերը։ Խծաբերդում գերեվարված 62 զինծառայողների եւ կամավորների ծնողները պահանջում են հանդիպում վարչապետի հետ։ Կանադան դադարեցնում է Արցախում կիրառված ռազմական տեխնոլոգիաների մատակարարումը Թուրքիային։ Մեծ թվով զորքերի կուտակում Ղրիմում եւ ռուս-ուկրաինական սահմանին Բայդենը Պուտինին լարվածությունը թուլացնելու կոչ եւ հանդիպման առաջարկ է արել։ Հայաստանում մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 726-ով, մահվան դեպքերը 24-ով։ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա պաշտպանը դատական նիստին չեն ներկայացել։ Քոչարյանը բժշկական ցուցումով կորոնավիրուսի թեստ է հանձնել։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ։ Քննարկվել են Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային միջավայրի ձևավորմանը եւ ամրապնդմանը, տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին եւ հեռանկարներին վերաբերող հարցեր։ Պատերազմին վերաբերող Բաքվի այսպես կոչված ցուցադրությունը արված է հայերի նկատմամբ պատերությունը եւ թշնամանքը ավելացնելու խրախուսելու համար։ Հայտարարել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ցուցադրությունները արված են ցինիզմով, նսեմացնելու պատերազմում զոհվածների հիշատակը անհայտ կորածներին եւ գերիներին, ոտնահարելու նրանց ընտանիքների իրավունքները եւ արժանապատվությունը, ընդգծել է պաշտպանը։ Նա նշել է, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի այս հայտարարությունը կուղարկվի միջազգային կառույցներին հատուկ նշումով, որ ադրբեջանական բարձրագույն իշխանությունների հենց այս քայլերն են, որ հանգեցնում են խոշտանգումների, դաժանությունների եւ բացարձակ խաթարում են խաղաղությունը եւ համերաշխությունը տարածաշրջանում։ Բաքվում Արցախյան պատերազմին նվիրված ցուցադրության բացման վերաբերյալ հայտարարություն է տարածել Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Այն ժամանակ, երբ դեռևս լիովին հասցեագրված չեն Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքները, երբ Ադրբեջանում պատանդարության մեջ են գտնվում բազմաթիվ հայ ռազմագերիներ, դիակապտության տարերով պարուրված նման ցուցադրության կազմակերպմամբ Ադրբեջանը վերջնականապես ամրագրում է իր դիրքը որպես անհանդուրժողականության եւ այլատիացության համաշխարհային կենտրոն։ Ադրբեջանի բարձր ղեկավարության նման մարտահրավերից գործելավոշն առավել խոսուն է, քան խաղաղության եւ հանդուրժողականության, բազմամշակութային վերաբերյալ ցանկացած հայտարարություն կամ PR ակցիա։ Մի կողմից Ադրբեջանի ղեկավարությունը հանդես է գալիս Հայաստանի կողմից հնարավոր ռևանշիզմի վերաբերյալ դիտարկումներով, իսկ մյուս կողմից նման ցուցադրության փորձ է կատարում մոնումենտալացնել ռևանշիզմը, մարտահրավերությունը եւ ազգամիչան ատելությունը։ Նման քայլերն ի ցույց են դնում, թե որքան հեռու է կանգնած Ադրբեջանի ղեկավարությունը յետհակամարտային իրավիճակի, տարածաշրջանային խաղաղության եւ հաշտեցման վերաբերյալ իր իսկ դեկլարատիվ հայտարարություններից։ Թեմային անդրադարձել են նաեւ ազգային ժողովում, որտեղ այսօր մեկնարկել է հերթական Լիա Գումարնիստը։ Ադրբեջանի իշխանությունների երեկվա քայլը ոչ այլ ինչ էր, եթե ոչ հայատյացության հերթական դրսևորում։ Այն սպառնում է տարածաշրջանային կայունությանն ու անվտանգությանը։ Միտքը բոլոր խմբակցությունների պատգամավորները կիսեցին, իսկ ընդդիմադիրներն ու իմ քայլը խմբակցությունը լքած պատգամավորները դատապարտեցին այս ամենի ֆոնին տնտեսական կապերի ամրապնդման ու խաղաղասիրության մասին հայտարարությունները։ Մտքիս է գալիս Վարդան Այգեկցու այծերը եւ գայլերը հայտնի առակը, որի ավարտ ավելի քան խոսուն է, գայլերը այծերին հոշոտում են, իսկ այծերին պաշտպանող հովիվները եւ հովաշները, նույն իրեն գելխեղտները, այդ ժամանակ էլ չկային։ Մեր երկրի ժողովրդի առջև ծառացած մարտահրավերների պարագայում ժամանակավրեպ եւ կեղծ խաղաղասիրական է վերնշված օրակարգը։ Ցեղասպանության ճանաչման, ցեղասպանության հետևանքների վերացման հարցում մենք միասնական ենք ավսգովին եւ պայքարելու ենք այո թշնամին եւ դրա մասին պետք է ասել պարզ հստակ այո հենց ինենք են գեներացնում ատելություն դեպի մեզ պարտադիր չէ այս ամենը իրացվի նոր դուք հասկանաք խոսքս վերաբերում է քաղաքական իշխանության ներկայացուցիչների շատերին որ չի կարելի
նման հանցագործ ռեժիմի հետ տնտեսական հարաբերություններ կամ այլ բարեկամական հարաբերությունների մասին բանակցություններ վարել։ Ոչ միայն պատգամավորների ելույթներում, այլև պետական մակարդակով պետք է հնչեն դատապարտող հայտարարություններ, ասաց Էդմոն Մարուկյանը։ Իմ քայլականները վստահեցրին, որ այդ աշխատանքները կատարվում են, արտաքին դաշտում միասնական գործելու կոչ արեցին։ Իմ քայլը խմբակցությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջադրել է Լևոն Բունյատյանի թեկնածությունը, ով մինչև 2016 թվականն աշխատել է Հայաստանի էլեկտրական ցանցերում։ Պատգամավորները մտավախություն հայտնեցին շահերի բախման վտանգի մասին։ Ես չեմ տեսնում որևիցե ինչ-որ այս պաշտոնի և իմ աշխատած տարիների ընթացքում զբաղեցրած պաշտոնների մեջ որևիցե հակադրություն։ Եվ ասեմ, որ այո, պատրաստ եմ այդ ձեր ասած սակագնի բարձրացման ներկայացրած բոլոր ներդրումային ծրագրերը խորաթափանց ուսումնասիրելու։ Էլեկտրաէներգիայի մատակարարման հետ կապված յուրաքանչյուր ամանորին մեր քաղաքացիները հանդիպում են այնպիսի հաշիվներին, որոնք որ չեն համապատասխանում մեղմ ասած սպառման տրամաբանությանը։ Պատրաստ եմ, այո, ձեր հետ անցնել այդ ճանապարհը և այնպես անել, որ այդ ամենը ծառայի իշա մեր երկրին։ Ասում են, մեր խորհրդարանը լուծարվելու է, ասում են, հետո լինելու են ընտրություններ։ Եվ հանգարց, եթե ես էլ հայտնվեցի նորից այս խորհրդարանում, ակնկալելու եմ, որ մենք ձեզ հետ դրանով զբաղվենք, քվեարկելու եմ ձեր օգտին։ Ուիխանյանը եզակի պատգամավորներից էր, որ խոսեց թեկնածուի օգտին քվեարկելու մասին։ Մյուսների հարցերին ի պատասխան Բունյատյանը հայտարարում էր, որ հանձնաժողովում աշխատանքի շատ մանրամասների չի տիրապետում, ինչի համար էլ արժանացավ քննադատությունների։ Տեսեք, շատ հարցեր դուք պատասխանում եք, դեռ ծանոթ չեմ, կգնամ, կծանոթանամ։ Կներեք, բայց երկիրը փորձադաշտ չի, որ դու գնաք այնտեղ ծանոթանաք։ Ինձ ժամանակը շատ քիչ է տրված եղել, գործունեությունները ամբողջությամբ կարդալու, ուսումնասիրելու։ Հիմա տեղեկություններ կան, որ նաև շարքային բնակիչների համար է գազի գնի բարձացման հայտ ներկայացվելու, դուք ունեք այդ տեղեկությունը։ Գազի գնի վերաբերյալ տեղեկություն չունեմ, քանի որ գազի ոլորտի հետ չեմ աշխատել, չեմ առնչվել։ Ինչ եք անելու նման դեպքերում, որովհետև ես չիմացա նաև ձեր պատկերացումները։ Գիտեք, որ երկիրը մնացել է ընդամենը մի քանի փոքր հեկերի հույսին։ Դուք գնում եք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով և արդյոք որևէ ձևով ձեզ չի ուսումնասիրել, լավ, ինչ առաջարկներ անենք, ինչպես փրկենք իրավիճակը։ Չեմ նկատել որևիցե այդ լուրջ պատասխանատուներից, որպիսի որևիցե հայտարարություն անեն։ Պատրաստվածության պակաս և պետության շահերը պաշտպանելու անկարողություն։ Մեծամասնության պատգամավորները ևս դեմ արտահայտվեցին թեկնածուին, իսկ դժգոհությունը արտահայտվեց քվեարկությունների ընթացքում։ Թեկնածուի օգտին քվեարկեց 13 դեմ 36 պատգամավոր։ Բունյատյանը չընտրվեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամ։ Երկրորդ ընթերցմամբ քննարկվեց նաև դատական օրենսգրքում և գից ներկայացված օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը։ Արդարադատության նախարարը խոսեց հակակոռուպցիոն դատարանի դերի մասին, նշեց, որ այն կիրականացնի կոռուպցիոն բնույթի բոլոր հանցագործությունների դատական քննությունն ու պետության գույքային ու ոչ գույքային շահերի և ապօրինի գույքի բռնագանձման մասին հայցերը, իսկ դատավորների հաստիկների ավելացումը կբերի գործերի քննության ժամկետների կրճատման ու ծանրաբեռնվածության նվազման։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Բաքվի պահվածքը քննադատության է արժանացել նաև հայտարարությունների ժամին։ Հեյդարի Իլհամը, Ադրբեջանի ներկայիս բռնապետը, 3 նոր հայացք հարավային Կովկասին խորագրով ինչ-որ քննարկման ժամանակ այնպիսի մտքեր է արտահայտել, այնպիսի մտքեր է բարբաջել, որը տեղավորվում է հետևյալի մեջ. Զանգեզուր, ադրբեջանական, Գյոկչա, ադրբեջանական, Երևան, ադրբեջանական, մյուս կողմից հայտարարելով, որ Հայաստանի նկատմամբ չունի տարածքային պրետենզիաներ։ Ես ուզում եմ հավատալ և բոլորս պետք է հավատանք, որ այս ցավալի պարտությունից հետո, այս հակամարտությունից հետո դրված է ոչ թե վերջակետ, այլ դրված է ընդամենը ստորակետ։ Եվ մենք պետք է ապրենք նոր օրակարգով, բոլորս, որը առայժմ չի երևում, որ ապրում ենք նոր օրակարգով, որպեսզի մեր ողնաշարը ուղենք և պատրաստվենք այն մեր հաջորդ հաղթանակին, թեկուզ փոքր-փոքր քայլերով, փոքր հաղթանակներով, որը կարող է մեր ազգային արժանապատվությունը վերականգնել։ Պատգամավորական եռագույնի մոտ այսօր նաև Ան Մորուկ եմ տեղադրել։
ան մորուկ Ադրբեջանի եւ Թուրքիայի մարդատյաց, այո, իմ գործընկերը շատ ճիշտ բառ ընտրեց, մարդատյաց քաղաքականությունն ինձ համար նորություն չի ու չի կարող լինել, ոչ էլ զարմանալի է։ Ինձ համար այդ պուրակ կոչվածի մասին տեղեկատվությունը բնավ, բնականաբար զարմանալի չէր։ Առավել զարմանալի են ադրբեջանցիների հետ հիմա համատեղ ապրելու ձեր գաղափարները և Թուրքիային բարեկամական ձեռք մեկնելու ձեր մտքերը։ Ես հավատացած եմ, որ մեր պետությունը և մեր երեխաները ու նրանց սերունդները շատ ավելի երկար ու երջանիկ են ապրելու այս տարածաշրջանում, քան Ալիևը և նրա ֆաշիստական ալիատեաց մարդասպան համակարգը կգոյատևի։ Մարդասպանության վարագությունները իր ժողովրդին ու ողջ աշխարհին ցույց դնելով, Ալիևը մարտահրավեր է նետել ողջ քաղաքակիրթ աշխարհին, որտեղ ընդունված են պատերազմների և ցեղասպանությունների զոհերի հիշատակը վկայակոչող պուրակներ և թանգարաններ, այլ ոչ թե տեղի ունեցած բարբարոսությունները։ Ես ուշադիր լսեցի բոլորին, իմ գործընկերներին ու համաձայն եմ գնահատականներում, բայց ես չեմ ուզում, որ Ալիևի հետ մեկտեղ թիրախավորվի տարածաշրջանում խաղաղ ապրելու մեր մեծ ծգտումը։ Եվ ուրեմն ինչ անել, երբ հարևան երկիրը նվիրագործում է պատերազմը, նվիրագործում է մարդասպանությունը և ալիատացությունը։ Ինչ անել։ Իրավական, քաղաքական, միջազգային գործիքներով ոչ միայն խայտառակ անել գարշելի երևույթը, և դրա հեղինակին, այլև ի հեճուկս Ալիևի, շարունակել ներդնել մեր անկեղծ ջանքերը մեր տարածաշրջանը անվտանգ դարձնելու համար։ Ես հավատացած եմ, որ մեր 30 տարվա պետությունը ունի կամք ու կարողություն հաղթահարելու տարածաշրջանում ֆաշիզմը, հաղթելու տարածաշրջանում ֆաշիզմը, ալիատեացությունը և ավտորիտարիզմը։ Ալիևը ամբողջ աշխարհին ցույց է տվել, թե ինչպես է սպանել մարդկանց, մենք պետք է ցույց տանք, թե ինչպես կհաղթենք ֆաշիզմը մեր տարածաշրջանում, որտեղ ապրում ենք և շարունակելու ենք ապրել։ Ուրեմն խաղաղություն պետք է լինի բոլոր ժողովուրդներին այս տարածաշրջանում, ի հեճուկս Ալիևի կամ էլ ավելի լավ առանց Ալիևի։ Բաքվի քայլը բարբարոսություն է, իսկ Ալիևը հիշեցնում է Հիտլերին։ Այսպես են միջազգային լրատվամիջոցները գնահատել Բաքվի արարքը և բնորոշել Ադրբեջանի ղեկավարին։ Բարբարոսության պուրակ հիմնելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վիրավորում է հայ զինվորների հիշատակը։ Այսպես է մեկնաբանել հույն քաղաքական գործիչ Եվրոպական խորհրդարանի անդամ Նիկոս Անդրուլակիսը Ադրբեջանի ղեկավարի այս քայլը։ Անդրուլակիսը Facebook-ի իր էջում դատապարտել է ռազմական ավարի պուրակի բացումը և նշել. Միջազգային կազմակերպությունները չեն կարող լուր անցնել մարդկության համար ամոթալի այս միջնադարյան պրակտիկայի կողքով։ Գերմանացի կինոռեժիսոր, իրավապաշտպան և լրագրող Դյունես Թեկալը Թվիթերի իր էջում գրել է. Այսպիսի տեսք ունեն ոչ թե հաղթողները, այլ ռազմական հանցագործները։ Ադրբեջանի նախագահ Ալիևը Բաքվում կառուցել է սեփական զվարճանքի այգին հայ զինվորների սաղավարտներով և հայկական համազգեստներով մոմտիկնիկներով ու տաղավարներով։ Սիրտս խառնում է։ Բաքվում այսպես կոչված ռազմական ավարի պուրակի բացումը մտահոգել է նաև Ֆրանս 24-ի, The Guardian-ի, Times-ի, Bloomberg-ի լրագրողներին։ Պատերազմի ավարտից 5 ամիս անց Ալիևը դեռևս զինվորական համազգեստ է կրում, մինչդեռ ադրբեջանցի պաշտոնյաները պնդում են, որ նրանք իսկապես ջանասիրաբար աշխատում են հաշտեցման ուղղությամբ։ CNN-ի և The Guardian-ի լրագրողը նշել է, որ սա օրինակ է առայն, թե ինչու է միանգամայն հիմարություն կարծել, որ երբևէ հայ-ադրբեջանական հաշտեցումը հնարավոր է, քանի դեռ Ալիևը իշխանության գլուխ է։ Bloomberg-ի լրագրողն էլ գրել է. Սա իսկապես նող կանք է առաջացնում և հիշեցնում է Բաղդադում հաղթանակի կամարի հիմքում սաղավարտների հավաքածուն, որը Սադամի պնդմամբ պատկանում է 1980-88 թվականների պատերազմում զոհված իրանցի զինվորներին։ Ամերիկացի դիվանագետներից մեկն էլ Ալիևին համեմատել է Ադոլֆ Հիտլերի և Սադամ Հուսեյնի հետ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Ադրբեջանը մտածված հակադրվում է միջազգային իրավունքին։ Բաքվում բացված այսպես կոչված ցուցահանդեսին անդրադառնալով հերանկարում նշել է մարդու իրավունքների առաջին պաշտպան, ընդդեմ իրավական կամայականության, հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանը։ Ներկայացնենք հատված զրույցից։ Ես կողմ եմ, որ մենք թշնամուն չթերագնահատենք, հա։ Երբ որ Ալիևը ինչ-որ բան է ձեռնարկում,
նա ունի մի քանի նպատակ, մեկ նպատակով չի արվում, մանավանդ այդ սուր քայլերը, ինչպիսին այդ ուրեմն բուրակի ստեղծումն էր, հա, ռազմավարի։ Երկու նպատակ ինձ համար պարզ է, մեկը մեզ ցավ պատճառել է և բարելակել է, որքան դա հնարավոր է, երկրորդը իր հասարակության էйֆորիան, որքան հնարավոր է երկար պահելը, դա ակնհայտ նպատակներ են, բայց կան նպատակներ, որոնք այդքան էլ ակնհայտ են, բայց ենթադրում են, որ կան, ենթադրում են, որ կա ուղերձ և Ռուսաստանին, և միջազգային հանրությանը, այդ դրա մասին ես սկզբում ուզում եմ, որ խոսենք։ Սկսենք միջազգային հանրությունից, արդեն տարիներ շարունակ, միջև 2016 թվականը, միջև մարմինների պղծումը, որը միջազգային իրավունքի դեմ լուրջ հանցագործություն է համարվում, մինչ այդ էլ, ես շրջանառության մեջ եմ դրել այդպիսի մի արտահայտություն, որ Ադրբեջանը ոչ թե ուղակի խախտում է կամ ոտնահարում է, լինի մարդու իրավունքները, լինի միջազգային մարդասիրական իրավունքը, նա հակադրվում է այդ իրավունքին։ Իդեպ ինքը ունի մտածված, մտածված, եւ ինքը ունի այդպիսի մի ելույթ, որտեղ ինքը ասում է, որ այլևս միջազգային իրավունքը ինչ է նա, այստեղ խնդիրը հետեւյալն է, ով որ կարողանում է հաստատել իր ճիշտը, կոպիտ ասած, նա էլ ճիշտ է դուրս գալիս։ Ես պետք է ասեմ, որ այդպիսի տրամադրությունները եղել են և անցած դարը սկզբին, հենց այս թվականներին, և ես կարծում եմ պատմությունը այն տարիների, այսինքն անպատիժ մնալը ցեղասպանության և այլ, ես կասեի, ռազմական հանցագործությունների, գիտեք, լավ, ցեղասպանությունը շատ դժվար են ճանաչում եւ այլն եւ այլն, բայց դե ռազմական հանցագործությունների այսպես շտեմարանը նախադեպերի շատ հարուստ է, բայց նրանք տեսել են, նրանք անցել են այդ ճանապարհը և դասեր են քաղել կներեք ճակերտներով, որ շատ կարևոր է, որ դու քոնը անես այդ երկու նպատակները, որ ասում ես, և ես էլ ցույց եմ տալիս, որ ես ոչ թե քո նորմերով եմ շարժվում, այլ այն նորմերով, որոնք արդեն ապացուցել են այն, որ մենք կարող ենք շարունակել, և ինչ հաթաթալով, այո, Ռուսաստանի։ Ռուսաստանի մասին, հա, Իսկանդերի ցուցադրումը այդ նույն բուրակում, չէ, և Ալիևի դժգոհությունը, դրա հասցեատերը հայերը չեն, ակնհայտորեն ռուսներն են, չէ, և Պեսկովն էլ պատասխանեց, ներեցեք, ասաց, որ չգիտեմ, որ ջանդամի տակից է գետ Իսկանդերը բերել, այսպես ասաց։ Ասում են, դե Սիրիայի ինչ որ, այո, կողմերից է ինչը, մենք շատ ծանոթ ենք այդ տեխնոլոգիայի հետ, այդ աղդամի մերձակայքում այդ ցեղասպանությունը հերթական, որ Ադրբեջանը կատարել է և արդունդրել է Խոջալու և մեղքը դնում է հայկականի վրա, այնտեղ ցուցադրված նկարները, ապացույցները արդեն բացահայտված են, պետք է ասեմ, որ կայքի վրա դրած են, Ջալուն նետի վրա, որ բազմաթիվ գրեթե բոլոր նկարները կարող է բացառություն լինի, վերցված են այստեղից այնտեղից տարբեր տարիներից, միջև անգամ Լիդիցայից, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմից, այդ տեխնոլոգիան մեզ հայտնի է, և Իսկանդերի վարկածը, որը Ալիևն առաջ քաշում, արևմուտքին ձեռնտու է այդ ստուտը պաշտպանել, իհարկե, ինչու, որ ինչպես ասեցի, ամբողջը սա Ռուսաստանի, հասկանալի է, որ արևմուտքը ունեն նալով շատ զարգացած մեթոդներ, նա ուզում է օգտվել ամբողջովին, սպառել Թուրքիայի այդ ռեսուրսը Ռուսաստանին թուլացնելու համար, հետո ինքը մտածում է մի բան կանի Թուրքիայի հետ և կկարողանա հաղթահարի այն ամենը, ինչը իրեն է արդեն կարող վնասել։ Եվ այս առումով Ռուսաստանը, ես չէի ասի թույլ, բայց ոչ այդքան ինտենսիվ դիմադրում է։ Երկիրը ցուցահանդես է կազմակերպում, հա, հակառակորդի խոշտանգված մանեկեններից, ինչը դա նշանակում չոր իրավական լեզվով, ոչ թե բարոյական կամ չգիտեմ, հետամնաց են, առաջադեմ են, չէ, բարոյական… Չոր իրավականով դա էլի եմ ասում, դա կոչվում են միջազգային մարդասիրական իրավունքի դեմ լուրջ
հանցագործություններ կամ կոպիտ խախտումներ եւ դրանք թվարկված են եւ այդ թվում այդ խոշտանգված կամ բղծված մարմինները որոնք իրենք ցույց են տալիս բա ինչ են անում իրականում նրանք էլի աճեցնում են այդ ցեղասպանության համար սերունդ են աճեցնում հայտի եւ վաղուց եւ նիդերլանդական եւ արևմտյան դպրոցը ցեղասպանագետների հենց շատ հետաքրքիր ձևով նշում են որ ցեղասպանության իրավաբանական իրավական այդ եզրույթը չի ավարտում խիստ հակառակը ցեղասպանությունը սկսվում է այն ժամանակ երբ որ դու մտնում ես այն դաշտը որտեղ ոչ թե ուղղակի ցեղն են ուզում ոչնչացնել այլ մնացածների ամբողջովին ներքին աշխարհը հոգեբանությունը ամբողջովին խախտեն այն ում դեմ դարվում է եւ խիստ այլ լասերեն ես ուրիշ ձև չեմ գտնում այն ցեղասպան գործողությունների իրականացնող ազգի այսինքն ցույց տան որ դու հերոս ես այսպես է պետք անել դա Ռամիլ Սաֆարովը մենք այդպես շատ անգամ ենք հիշեցնում բայց ամեն անգամ ես խնդրում եմ խորացեք դրա մեջ դա ոչ թե զուտ պետական պատվեր է եղել ինչը եվրոպական դատարանը չի որակել այդպես նա պարզապես ասել է որ դա խտրականության եւ այլն մտնոլորտի մեջ է դա ուղղակի կրկնում եմ ցեղասպանության ձեռագիր է եւ աճեցնում են հետագա ցեղասպանությունների համար Եվ պարտադիր չի որ դա լինի միայն հայերի հանդեպ։ Ես դա կներեք նրա համար չեմ ասում վախեցնելու համար այլ ազգերը, բայց մեր պատմությունը գիտի դրա մասին, որ ոչ միայն հայերին են կոտորել հենց նույն 15-ից 23-ը, նույն միայն հայերին չեն ոչնչացնում եւ տեղահանել Բաքու, Սումգայիթ, Գանձակ եւ այլ վայրերում։ Այնտեղ բոլոր այն ազգերը, բայց ի՞նչն է հետաքրքիր, ոչնչացվում էին, սպանվում էին, խեղվում էին եւ նրանք, ովքեր թեկուզ ձայն էին հանում յուրայիններից ադրբեջանցիների Հիմա որևէ ադրբեջանցուց դուք լսել եք այս ցուցահանդեսից հետո որ չէ այսպես չի կարելի Չեն չենք լսել չեմ լսել չենք էլ լսելու կարող է մենք լսենք օրինակ Արիֆ Յունուսը կամ այն նրանք ովքեր որ հիմա արտասահմանում են արտասահմանում են ինչու որովհետև ես նոր դրա մասին ասեցի գիտեք Ռուանդայի ցեղասպանությունը որը ճանաչվել է եւ այլն Ռուանդա 94 թիվն էր այդպես չի որ շատ վաղուց է եղել այնտեղ եւս այնպիսի բաներ են տեղի ունեցել որ ոչնչացվել են ինչ որ տոկոս գիտեք յուրայիններից որոնք ոչ միայն հլա չեն հասցրել պաշտպանել այլ միայն փորձել են արտահայտվել Եվ դա տեղի է ունեցել մի քանի մի առժամանակ, երկար ժամանակ։ Այսինքն մենք Ադրբեջանից դա չենք լսելու։ Այնտեղ չկա այդպես կամիկադզե յուրայր այդպես ասած, որ նա հիմա այդպեսի ձայն հանի։ Այո, ես կարծում եմ զուտ նրանք, ովքեր որ ես համոզված եմ, դեռ իրենց մեջ մնացել է այդ մարդկայինը, իրապես այդ խոշումը այդ ձևերից, որովհետև կրկնում եմ, հիմա անգամ մենք չունենք մարդակեր ցեղեր, ես նայում եմ միշտ, որ մարդակեր ցեղերի մասին հիշողությունը դեռ կա որդիների մոտ, բայց արդեն չկա, իսկ այսպիսի կեցվածքը, դա իրոք մարդակերության հավասար է, եւ թեկուզ դուք ասեցիք ոչ թե բարոյական, ես հիշեցնեմ, որ դեռ Վերսալի պայմանագրի մեջ, դա 19 թվականի, որը ուժի մեջ է մտել 20 թվականին, այնտեղ պարզ գրված է հետևյալը, որ այն ինչ որ տեղի է ունեցել, դա միջազգայնորեն ընդունված բարոյականության դեմ հանցագործություններ են։ Եվ երբ որ Նյուրնբերգյան գործընթացում փորձում էին ասել, որ գազային կամերայում սպանելը բան չկա այդպիսի հոդվածներ միջազգային իրավունքում էլի մեջ բերել են եւ էլի կա այդպիսի հատված, երբ որ գրվում է, որ կարող է եւ չլինել, որովհետեւ դա այնքան դուրս է պատկերացումներից, բայց դա իրոք հանցագործություններին, որոնցից պետք է մարդկությունը խորշի։ Որոնք են այն ատյանները, որոնք դա պետք է գրեն, որ դա պետք է արձանագրեն։ Այսինքն, ինչ խողովակներով պետք է դիմեն հասարակական կազմակերպությունները Հայաստանի եւ պետությունը։ Նախ վերաջ, հասարակական ես
Սասնյան ասել եմ, եվրոպական դատարան դիմողները դանք մասնավոր իրավաբաններ են, պետք է մի քիչ դա։ Պետական մակարդակով Եղիշե Կերակոսյանը ասեց, որ ինչ որ մի բան է սկսվել, դա վերաբերվում էր այն Արցախում տուն տեղի զրկված եւ այլն եւ մարդկային զոհեր ունեցած։ Բայց դա ես ինչպես ասեմ, եթե մենք վերցնենք ահա այս բաժակը եւ տեսնենք թե ինչքան ենք արել, ապա անգամ այն, որ մենք դատարկ մասն ենք տեսնում, այդքան էլ չենք արել համեմատած ամբողջ բաժակի հետ։ Այսինքն ես օրինակ չեմ լսել, որ պետական մակարդակով, ոչ միայն պարլամենտական, այլ պետական մակարդակով բոլոր այնացիաներում, բոլոր դրիտի կոչվածներում, այսինքն ՄԱԿ-ի բոլոր մարդու իրավունքներ, կանանց իրավունքներ, երեխաների իրավունքներ, տնտեսական իրավունքներ, չէ՞ որ կան բազմաթիվ մեխանիզմներ կամ հաստատություններ, այդտեղ բարձրացրել է պետական մակարդակով, չէ՞ որ ՄԱԿ-ը դա միջպետական ատիան է, դա հասարակական կազմակերպությունները այնտեղ կարող են ունենալ այս կամ այն դերակատարությունը, դա տեղի չի ունեցել եւ միակ այն փորձը, որ ամոթ է իհարկե Մեծ Բրիտանիային, որ կանխել է եւ մի շատ տարօրինակ հիմնավորումով, ես հիմա չկրկնեմ ժամանակի համար, շատ ամոթ է Մեծ Բրիտանիայի համար, որ չթողեց, որ այդ անվտանգության խորհուրդը ընդունի գոնե այն որոշումը կամ այն ռեզոլյուցիան, որը պատրաստ է, բայց դրանով չի կարելի սահմանափակվել հակառակը, մենք եւ Բրիտանիայի հետ եւ Բրիտանիայի դեմ եթե իհարկե պետք է աշխատենք եւ պետք է հստակեցնեմ, այդպես չէ, որ ցեղասպանական գործողությունները, իսկ այս ագրեսիան եղել է ցեղասպանական ագրեսիա, որ մենք չունենք աշխարհում դաշնակիցներ պետությունների մեջ։ Ես հիշեցնեմ, որ ժամանակին էլի մեր հասարակական կազմակերպությունն է առաջարկել, որ ՄԱԿ-ում բարձրացվի հատուկ ոչ միայն մարդու իրավունքների հրճակագրի, համընդհանուր հրճակագրի ամբյակը հերթական, այլև ցեղասպանության հանցագործության կանխարգելման եւ նրա պատժի մասին կոնվենցիայի։ Նա մի օր շուտ է ընդունվել նույն տարի 48 թվականին, քան հարչակագիրը, եւ մեր արտաքին գործոց նախարարությունը ընդունեց մեր առաջարկությունը, գնաց այդ առաջարկությամբ, 40 պետություններ միացել են մեր այդ նախաձեռնությանը, դա եղել է միակ այն ժամանակներում, միակ Հայաստանի կողմից նախաձեռնությունը, այսինքն պետական մակարդակով պետք է աշխատել ոչ միայն ուղղակի ատացիաների հետ, Եվրոպայի խորհուրդ, Եվրամիություն, ինչպես մենք երեք տեսանք Եվրոպայի խորհրդում մարդու իրավունքների պաշտպանը եւ падգամավորներից մեկը նախաձեռնեցին, մենք պարտավոր ենք ուղղակի, դա ոչ թե պետությունը կարող է, եթե պետությունը չի անում, նա հերթական անգամ անգործությամբ ոտնահարում է բոլորիս իրավունքները, այսինքն նա պարտավոր է անել, դե պարտավոր է անել ոչ միայն հայերի հանդեպ, այլև մարդկության, որովհետև ցեղասպանությունը դա մարդկության դեմ է հանցագործություն։ Խցաբերդում Գերեվարված Շիրակի մարզի 62 զինծառայողների եւ կամավորների ծնողները այսօր կեսօրից դարձյալ փակել են Շիրակի մարզպետարանի մուտքերը։ Նրանք պահանջում են, որ Շիրակի մարզպետի միջնորդությամբ հանդիպում կայանա Հայաստանի Հանրապետության վարչապետի, փոխվարչապետի եւ պաշտպանության նախարարի հետ։ Ակցիայի մասնակիցները հայտարարել են, որ մարզպետարանի շենքից դուրս չեն գա այնքան ժամանակ, մինչեւ իրենց չհայտնեն հանդիպման կոնկրետ օրը եւ ժամը։ Ոստիկանները փորձել են ծնողներին դուրս հրավիրել շենքից, արդյունքում տեղի ունեցել ընդհարում գերիների ծնողների եւ ոստիկանների միջեւ։ Կոտրվել է մարզպետարանի դռանապակին։ Ակցիայի մասնակիցների հետ հանդիպել են ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության մարզային վարչությունների պատասխանատուներ, իսկ ավելի վաղ գերիների ծնողների հետ հանդիպել է նաև մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ջրականում հայտնաբերվել է եւս երկու աճյուն, նրանց ինքնությունը կպարզվի դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Զինադադարից հետո հայտնաբերված ու տարհանված զինծառայողների, կամավորների, ինչպես նաև քաղաքացիական անձանց աճյունների ընդհանուր թիվը դարձել է 1541։ Այլ թեմաներ դադարից հետո։
Շարունակում ենք թողարկումը։ Կանադան դադարեցնում է ռազմական այն տեխնոլոգիաների մատակարարումը Թուրքիային, որոնք կիրառվել էին Ղարաբաղյան վերջին պատերազմում։ Խոսքը մասնավորապես անօթաչու թռչող սարքերի համար օգտագործվող դետալների մասին է, որոնց մատակարարումը սարեցվել էր դեռ պատերազմի օրերին, բայց ժամանակավորապես։ Երեկ Կանադայի արտաքին գործերի նախարար Մարկ Գարնոն հրապարակել է վերջնական որոշումը, ընդգծելով այն կայացվել է պաշտպանության նախարարության հետ անցկացված մանրազնին հետաքննության արդյունքում, որը վստահելի ապացույցներ է գտել Լեռնային Ղարաբաղում կանադական սարքավորումների օգտագործման մասին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահներ Ջո Բայդենը և Վլադիմիր Պուտինը այսօր հեռախոսազրույց են ունեցել։ Բայդենը մտահոգություն է հայտնել Ուկրաինայի սահմանին և Ղրիմում ռուսական զորքերի վերջին տեղակայումների կապակցությամբ, և Պուտինին կոչ է արել թուլացնել լարվածությունը։ Բայդենը առաջարկել է առաջիկա ամիսներին որևէ երրորդ երկրում հանդիպել Պուտինի հետ, քննարկելու Միացյալ Նահանգներին և Ռուսաստանին հուզող բոլոր խնդիրները։ Մինչ այդ Կիևը հայտարարել է, որ Մոսկվան 40,000 զինծառայող է տեղակայել Ուկրաինայի արևելյան սահմանի մոտ, նույնքան նաև Ղրիմում։ Ուկրաինայի նախագահի մամուլի խոսնակ Յուլիա Մենդելը հայտնել է, որ Վլադիմիր Զելենսկին բանակցությունները սկսելու հարցում ուղարկել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, սակայն դրան դեռևս պատասխան չի ստացվել։ Իր հերթին պաշտոնական Կրեմլը հայտարարել է, որ իրենք իսկապես զորք են տեղակայել Ուկրաինայի սահմանին և այս քայլը բացատրել Դոնբասում լարվածության սրմամբ։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 726-ով, կատարվել է 3427 թեստավորում։ Գրանցվել է մահվան ևս 24 դեպք, որից 2-ը այլ պատճառով։ Այս պահին Հայաստանում բուժվում է 15663 մարդ։ Շարունակվել է Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորքյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը 2 մեղադրանքներով։ Այսօրվա դատական նիստին ներկա չեն եղել Ռոբերտ Քոչարյանը, նրա պաշտպան Արամ Վարդևանյանը։ Նրանք երկուսն էլ կորոնավիրուսի թեստ են հանձնել։ Ավելի ուշ երկրորդ նախագահի գրասենյակից տեղեկացրել են, որ Ռոբերտ Քոչարյանի թեստի արդյունքը բացասական է, իսկ դատական հաջորդ նիստը նշանակվել է մայիսի 4-ին։ Անցնենք եղանակի տեսությանը, Գագիկ Սուրենյանը այստեղ է, խնդրեմ Գագիկ ներկայացրու եղանակային կանխատեսումները։ Շնորհակալություն Քրիստինե։ Մեր տարածաշրջանում անկայուն եղանակը պահպանվում է, Հայաստանի տարածքում շարունակվում է պատտվել սևծովից ներթափանցած ցիկլոնը, նրա անպամատության գոտին դուք տեսնում եք արբանյակային լուսանկարի վրա, որի մի մասը արդեն անցել է մեզնից արևելք, իսկ մյուս մասը գտնվում է արևմուտքում և տեղաշարժվում է Հայաստանի վրա։ Այդ ցիկլոնը ակտիվ կլինի այսօր գիշերը և առավոտյան առաջիկա օրվա առավոտյան ժամերին, երբ հանրապետության ողջ տարածքում ժամանակար ժամանակ գրիտվեն տեղումներ, իսկ այսօրից հետո այն աստիճանաբար դուրս կգա Հայաստանի տարածքից և տեղումները կդադարեն։ Ընդ որում այսօր տեղումները լեռնային շրջաններում սպասվում են ձյան տեսքով, որովհետև հյուսիսարևմուտքից ունենք արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցում։ Արցախում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, օդի ջերմաստիճանը Ստեփանակերտում գիշերը 6 աստիճան է, ցերեկը 17 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում գիշերը եւ առավոտյան սպասվում են տեղումներ, կեսօրից հետո տեղումները կդադարեն, օդի ջերմաստիճանը հովտային գոտում գիշերը 5-ից 10 աստիճան է, ցերեկը 18-ից 21, նախալեռներում գիշերը 0-ից պլյուս 3 աստիճան է, ցերեկը 11-ից 15 աստիճան։ Հայաստանում նույնպես գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում են տեղումներ, հնարավոր են նաեւ ամպրոպներ, հատկապես նախալեռնային հատվածներում։ Լեռնային շրջաններում գիշերը 0-2 աստիճան է, ցերեկը +7-+8, նախալեռներում գիշերը 4-5 աստիճան է, ցերեկը 18-19 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքում սպասվում է թաց ձյուն, ձնախառն անձրև, գիշերային ժամերին մարզում 0-2 աստիճան է, ցերեկը 6-8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Այս գիշեր եւ առավոտյան ժամերին հարատ տեղումներ են սպասվում նաեւ Կոտայքում, դեպի կեսօր տեղումները աստիճանաբար կդադարեն։ Լեռնային բնակավայրերում գիշերը 0-1 աստիճան է, ցերեկը 10-ից 11 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 3 աստիճան տաքություն է, ցերեկը 14-ից 15։ Արարատյան դաշտում գիշերը եւ առավոտյան սպասվում է անձրև, հնարավոր է ամպրոպ։ Արարատի մարզում գիշերը 6-ից 7 աստիճան է, ցերեկը 19-ից 20, Արմավիրի մարզում գիշերային ժամերին 4-ից 5 աստիճան է, ցերեկը 20 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արագածոտում սպասվում են տեղումներ գիշերը լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Լեռնային բնակավայրերում գիշերը 0-2 աստիճան է, ցերեկը +10-12, նախալեռներում գիշերը 4-ից 5 աստիճան տաք է, ցերեկը 17-ից 18։ Տավուշում անձրև է կանխատեսվում, գիշերային ժամերին մարզում 4-ից 8 աստիճան է, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռու մարզում սպասվում են տեղումներ գիշերային ժամերին թաց ձյան տեսքով,
Գիշերը 0+3 աստիճան է, ցերեկը 14-15 աստիճան տաքություն է։ Շիրակում առավոտյան ժամերի ստեղումները աստիճանաբար գդադարեն, ցերեկը սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերը 0-3 աստիճան է, ցերեկը 8-12 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Երևանում այսօր գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում է անձրև, հնարավոր է նաեւ ամպրոպ։ Ցերեկը գրիտվի տեղումների դադար, գիշերը մայրաքաղաքում 4-6 աստիճան է, ցերեկը 16-18 աստիճան տաքություն է սպասվում։ Շնորհակալություն Գագիկ, այսօր այսքանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։